Ասկային ժողովի մարդկային իրավունքներով պաշտպանության եւ հանրային հարցերով մշտական հանձնաժողովի նախագահի դերակալ Ռուստամ Բակոյան, պատգամավորներ Արթյուր Հովանեսյան եւ Լիլիթ Ստեփանյան հանդիպած են Հայաստանի մեջ Ֆրանսիայի նորանշանակ արտագարգ եւ լիազոր դեսպան Օլիվիե դե Կոտինին։ Հանձնաժողովի փոխնախագահը երախտագիտություն հայտնած է ֆրանսական գողմին Հայաստանին եւ Լեռնային Ղարաբաղի շարունակապար աջակցելու եւ սադարելու համար։ Մեր երկու երկիրները ունին երկարամյա բազմապևեր ամուր եւ առանձնահատուկ հարաբերություններ։ Ադոր Վար Աբացուց օրեր առաջ հագաուտային պաշտպանության ոլորտը ներս ֆրանսական սպառազինություններու մտագրարման մասին մտադրություններու նամակի ստորագրությունը ըսած է Բակոյան։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի մեջ ցեղային զդումներուն եւ հայ բնակչության բռնի դեղահանության, նշված է, որ այդ տեղի ունեցավ Ռուսաստանի Խաղաղապահ զորախումբի դեղագայման կոդին եւ դեղի ունեցած երակողմ պայմանագիրը չկատարելու հետևանք է։ Դեսպանը վերահաստատած է Փարեգամ երկրի դեսագետը եւ շեշտած, որ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությունը ուժի գիրարման հետևանքով դեղահանված է։ Լեռնային Ղարաբաղի բնակչության բռնի դեղահանությունը դեղի ունեցավ 9 ամսվան բաշարումեն հետո։ Կարևոր է հաշվի առնել այն փաստը, որ Ադրբեջան այս քայլին գնաց Ռուսաստանի մեղսակցությամբ եւ Թուրքիո աջակցությամբ եւ սադարումով, ըսած է Թեսպանը։ Այս բարունագին մեջ հայ խորհրդարանականները կարևորած են Ադրբեջանի թեմ բաժանմիջոցներով գիրարկումը։ Ամերիկայի ձերագույդի հատկացումներու հարցերով հանձնաժողովի լսումներուն, որոնք նվիրված էին ասկային անվտանգության ոլորտի հավելյալ 106 միլիարդ դոլար դրամատրելու Բայդենի վարչագազմի խնդրանքին, Ամերիկայի պետական քարտուղար Էնթոնի Բլինքեն հիշատակած է Հայաստանը օգնությունը ստացող երկիրներու շարքի մեջ։ Իր խոսքի մեջ մասնավորապես պետական քարտուղարը ասաց է, այս հատկացումը թույլ կտա մեզի հասցեակրել մարդասիրական ծանր գարիքները, որոնք ի հայտ եկած են ահապեգիչներու մեղքով, ինչպես նաև Ուկրաինայի մեջ, Գազայի, Սուդանի, Հայաստանի եւ աշխարի այլ վայրերու մեջ հագամարդություներու եւ բնական աղետներու հետևանքով։ Սնունդ, ջուր, տեղորայք եւ այլ անհրաժեշտ մարդասիրական օգնություն խաղաղ բնակիչներուն պետք է անարգել հասնի Գազա։ Քաղաքացիական անձերը պետք է հերու մնան վտանգեն։ Այս խնդիրը ավելի կբարձրանա, քանի որ Համաս կօգտագործե խաղաղ բնակչությունը որպեսի գենթանի վահան։ Անհրաժեշտ է դիտարկել մարդասիրական հրատատարներու հարցը, ասաց պետական քարտուղար Բլինքեն Սենատի հատկացումներու հանձնաժողովի նախակահ սենատոր Փեթի Մուրեյի գլխավորությամբ տեղի ունեցած լսումներու ընթացքին։ Էնթոնի Բլինքեն նաև ձե որ Իսրայել-Պաղեստինյան հագամարտության ընթացքին Գազայի հատված մարդասիրական օգնության մշտական հոսքի բացակայության պայմաններուն լարվածությունը հավանաբար ավելի կմեծնա։ Միացյալ Ազգերու գազմագերբությունը թեմ է մարտոց ցանկվածային բռնի դեղափոխության ջեբազրույցին, ասաց է ՄԱԳ-ի գլխավոր քարտուղարը Ստեֆան Դյուժարիկ ի պատասխան Գազայի հատվածի 2.3 միլիոն բնակիչներու վերաբնակեցման իսրայելյան ծրագիրի գոյության մասին լուրերը մեկնաբանելու խնդրանքին։ Մենք ակնհայտորեն թեմ ենք մարտոց բռնի ցանկվածային դեղափոխություներուն, ասաց է Դյուժարիկ։ Ավելի առաջ Associated Press հայտնած էր, որ իսրայելի իշխանությունները խոստովանած են, որ գոյություն ունի Եգիպտոսի մեջ, Սինայի թերագղզի մեջ Գազայի հատվածի 2.3 միլիոն բնակիչներ վերաբնակեցնելու ծրագիր։ Ավելի քան 100 անձ զոհված է Գազայի հյուսիսային մասը գտնվող Ջեբելիե փախստականներու ճամփարին, իսրայելի պաշտպանության բանակի հարվածեն գգրե Ալ Ջազիրա հերուստալիքը։ Նշված է, որ անոնց մեծ մասը գանայք եւ երեխաներ են։ Ավելի գանուխ Գազայի ներքին կորդոս նախարարությունը հայտարարած էր, որ փախստականներու ճամփարին հասցված օդային հարվածներու հետևանքով զոհված եւ վիրավորված է առնվազն 400 անձ։ Իսրայելի պաշտպանության բանակի ներկայացուցիչ Ռիչարդ Հեխտ հաստատած է, որ Թելավիվ հարվածած է Ջեբելիե փախստականներու ճամփարը, որը մեծ ծիվով մարտոց մահվան պատճառ դարձած է։ Սա պատերազմի ողբերգությունն է, ասաց է Հեղթ, պատասխանելով լրագրողի այն հարցումին, թե հարցագումի զոհ դարձած են քաղաքացիական անձեր։ ՄԱԳ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտիերեշ հայտարարած է, որ խորաբես անհանգստացած է Իսրայել-Պաղեստինյան հագամարտության սրմամբ, սա գներար է Իսրայելի պաշտպանության բանակի ցամաքային գործողություններու ընդլայնումը, որը գուղեկցի Իսրայելի վրա Գազայի հատվածեն խիտ օդային հարվածներով, ինչպես նաև շարունակվող հրթիրային հարձակումներով, ըսված է հայտարարության մեջ։ Ամերիկայի հետաքննություներու դաշնային բյուրոյի դնորեն Քրիստոֆեր Ռեյ հայտարարած է Պաղեստին իսրայելական հագամարտության սրման պատճառով Ամերիկայի մեջ ահապեկչական հարցագումներու սպառնալիքի աճի մասին։ Ռեյ այդ մասին ասաց է ձերագույդի հանձնաժողովի լսումներու ժամանակ, ահապեկչական սպառնալիքի մագարտակը առանց այդ ալ բարձր էր ամբողջ տարվա ընթացքին, սակայն մերձավոր արևելքի մեջ շարունակվող պատերազմը բոլորովին այլ մագարտակի բարձրացուց ամերիկացիներու վրա հարցագումներու սպառնալիքը, հայտարարած է Ամերիկայի հետաքննություներու դաշնային բյուրոյի դնորենը։
Հոկտեմբեր 31-ին 3 մայրաթոր Սուրբ Էջմիածնի մեջ Կարեկին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի նախակայությամբ սկսած եկերակույն հոգևոր խորհրդի ժողովը ընդլայնված կազմով կդերեկանանք մայրաթորեն Կարորիա ժողովի ընթացքին պիտի քննարկվին հանրապետության արչև ձեռացած հետ պատերազմյա մարտահրավերներուն եւ Արցախեն բռնի տեղանված հայորդիներու հիմնախնդիրներուն Արցախի հոգևոր մշակութային ժառանգության պահպանման եւ եկեղեցվո առաքելության առնչվող հարցեր։ Ցեզի հետ էր Անի Զեյթունցյանը։